Սիրելի հայրենակիցներ, սիրելի ներկաներ, սիրելի հայեր, գուցե զարմանաք նաև ինձ այստեղ տեսնելուց այն իմաստով, որ երկրում քիչ մարդ կգտնեք, որ եվրոպական կառույցների հետ աշխատանքի, փորձի, եվրոպական արժեքների Հայաստանում տարածման փորձ ունի. Ես պարզապես այստեղ եմ, որովհետև կարծում եմ, որ որևէ մեկը այդքան վնաս չի տվել համամարդկային ու եվրոպական արժեքներին Հայաստանում, ոնց տիկին դեսպանն է։ Եվրոպական միությունը վերջերս շատ վատ քաղաքականություն է իրականացնում Հայաստանում։ Այստեղ դեսպան է նշանակում մարդկանց, ում հետո թոշակի է ուղարկում։ Ոչ նախորդ դեսպանն էր մի բան, ոչ ես մի դեսպանն է մի բան։ Եվրոպական միության հարգելի գործընկերներ, դադարեք Հայաստանում սպիսատ անել ձեր դիվանագիտական անորակ կադրերին, դադարեք Հայաստանում գործի նշանակել մարդկանց, որոնք փոխանակ ներկայացնեն եվրոպական արժեքները Հայաստանում, փոխանակ նպաստեն Հայաստանի ժողովրդավարությանը, փոխանակ ամրացնեն մեր կապերը, քայքայում են այդ ամենը, քանզի դառնում են գործող վարչակազմի սպասարկումները։ Նախորդ դեսպանը մի գիրք էր գրել այսպես կոչված հեղափոխության մասին, մի ոնց ուրախ էր, մի ոնց հպարտ էր, որ իր օրոք ա եղել, այս մի դեսպանն էլ կարա գիրք գրի, հեքիաթների հավաքածու գրի Հայաստանում ժողովրդավարության զարգացման մասին։ Տիկին դեսպան, ձեզ քանիցս փորձել են կարգի հրավիրել, ձեր աչքերը բացել, միամտաբար մտածելով, որ դուք տեղյակ չեք։ Չէ, դուք շատ լավ էլ տեղյակ եք, ոչ միայն տեղյակ եք, այլ նաև անհայրենիք սրիկաների բերանը լեզու եք դնում, այնպիսի լեզու եք դնում, որ դրանցից մեկը ազգային ժողովի ամբիոնից անդգնում է հայտարարել, որ Հայաստանի բրենդը ժողովրդավարությունն է։ Չէ, սիրելի հայրենակիցներ, ցավով կսկիծով ասեմ սա, որ 21 թվականի հունիսի 20-ից հետո Հայաստանի բրենդը աշխարհում նվաստացումն է, անարգանքն է, արժանապատվությունից զրկումն է, և տիկին դեսպանը մեր երկրում սպասարկում է բացառապես կապիտուլյանտ իշխանությունների շահերը։ Տիկին դեսպան, դուք գիտեք, չէ՞, որ դուք Հայաստան-Եվրոմիություն պայմանագրի իրականացումը պետք է հետևեք, խիեք թաքցնում ժողովրդից, որ այդ պայմանագրի իմպլեմենտացիան, այսպես կոչված ՍԵՊԱ-ն, խայտառակ վիճակում է, խիեք թաքցնում ժողովրդից, որ Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք Հայաստանը կյանքի չի կոչում բոլոր այն բարեփոխումները ու այն ծավալով, որ հանձնառություն էր առել դեռևս Սերժ Սարգսյանի օրոք 2017 թվականի նոյեմբերի 24-ից։ Տիկին դեսպան, դուք չեք փոխվելու, դուք Հայաստանում անելիք չունեք, այս հավաքը եվրոպական արժեքների դեմ չէ, այս հավաքը եվրոպական արժեքները ձեզանից պաշտպանելու համար է, այս հավաքը ժողովրդավարությունը ձեզանից պաշտպանելու համար է, որովհետև ես գիտեմ ձեր նախորդ գործունեության մասին, 14-ից 19 թվականներ եղել եք Բելարուսում դեսպան, չար լեզուներն ասում են, որ Լուկաշենկոյի հետը եք լեզու գտել, դե որ Լուկաշենկոյի հետը եք լեզու գտել, ես փթիզն ինչ ա իր այդ լեզու չգտնեի։ Տիկին դեսպան, անգլերեն ասեմ, որ լավ հասկանաք, Go home, Go home, Go home, Ձեր home, Go home, դուք չեք փոխվելու, Հայաստանը կարիք ունի նորմալ դեսպանի, դեսպանի, ով ես կապիկների նման աչք չի փակում աղաղակող խայտառակությունների վրա, ականջները չի փակում ընդդիմության և քաղաքացիական հասարակության դժգոհությունների հանդեպ, ունի դեսպանի կարիք, որ իրականում կսպասարկի եվրոպական արժեքները Հայաստանում։ Մեր ընկերները, որոնց մի մասի նկարները իմ մեջքի հետևում են, այնուհանդերձ քաղաքական բանտարկյալներ են, դատավորների նկատմամբ ճնշումները քաղաքական ճնշումներ են, լրագրողների նկատմամբ ոտնձգությունները քաղաքական ճնշումներ են, դուք կարող եք չտեսնել դա, կարող եք չլսել դա, կարող եք չխոսել այդ մասին, դրանից իրականությունը չի փոխվում, իրականություն այն է, որ դուք ձեր տեղում չեք ու գնացեք այստեղից։ Եվրոպական խորհրդարանի իմ գործընկերներին խնդրում եմ և դիմում եմ իրականացնել խորհրդարանական վերահսկողություն
Եվրոպական միության դիվանագիտական ծառայության հանդեպ Հայաստանում, եւ կտեսնեք աղաղակող, խայտառակ փաստեր։ Շնորհակալ եմ։